Reacción de Armenia, su selección, el que hayan ganado. Առաջին հերթին պետք է աշնանավորել Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան երկու անմիջապես հաշվարկների կապակցությամբ, քանի որ այդ ամենը մոտեցրեց այդ երազանքը աշխարհի խաղերին մասնակցելու։ Եվ մանկապատանեկան տարիքի ֆուտբոլիստներին վերաբերվում, իրանք պետք է շարունակել աշխատել քիչ-քիչ, որպեսզի ապագայում հասնեն այդ արդյունքների։ Ինչպես գիտեք, մեր լավ ընկերներից մեկը աշխատում է Հայաստանի հավաքականում, Խավիեր Մինյանում, նա մեզ հրավիրել Հայաստան և ոչ միայն իր համար ենք Հայաստանում, որովհետև այստեղ ունենք դասընթացներ, այսինքն սեմինար, և այդ պատճառով նա այստեղ է։ Մեր ընկերներից մեկը աշխատում է Հայաստանում մանկապատանեկան տարիքի երեխաների հետ, մյուս ազգային հավաքականի հետ աշխատում, և ինձ շատ լավ բաներ են պատմել Հայաստանի մասին և շատ գոհ եմ այստեղ։ Պետք է շատ լավ մասնակիցներով շրջապատված լինեն այսօրվա մեր մարզիչները, հայ, թեկուզ ֆիզ մարզիչներով և այլ բնագավառերի, և այդ ամեն ինչը նրանք կանի, որ գնալով կաչի։ Օրինակ Իսպանիայում շատ է լինում, որ ֆուտբոլիստները գնում են դուրս աճելու համար, նույնը վերաբերում է մարզիչներին, հիմա այդ ամենը տեսնում ենք Հայաստանում, և դա շատ լավ է։ Ինչպես գիտեք, մենք շատ փորձ ունենք և այդ ամենը փորձում ենք փոխանցենք հիմա դասընթացների միջոցով, մենք գիտենք, թե ինչ խնդիրներ կարող են ծագել թիմերում, ինչպես պետք է աշխատել անհրաժեշտ պահերին։ Իսկ այն մարզիչները, ով այսօր եկել են այստեղ, մենք այնպես չի որ ինչ-որ դասեր են գնացնելու, բայց շատ լավ, որ եկել են և մենք կարողանանք շփվել միմյանց հետ։ Մենք չենք կարողացել ցավոք սրտի նայել հանդիպումները, բայց մենք շատ ուշադիր ենք եղել հաշվին։ Այս երկու հաղթանակները բացի հաշվից շատ լավ բան տվեցին Հայաստանի հավաքականի, որովհետև հիմա սեպտեմբերին կլինեն շատ կարևոր հանդիպումներ, և ամբողջ հայազգը կսպասի, որ այնտեղ հնարավորինս ավելի ամենալավ կարդի, որպեսզի հաղթանակի Հայաստանի հավաքականը։ Esa paciencia, esa tranquilidad para afrontar esos dos partidos de septiembre. Քանի որ գալիս են երկու շատ կարևոր հանդիպում, այդ երկու հաղթանակները հանգստացրեցին մի քիչ հավաքականին և մեր ազգին, և դա շատ կարևոր է։ Pero que es bueno esa exigencia, ¿eh? Es bueno. Հիմա պետք է արդեն նրանցից պահանջել։ Vamos a hablar de todo en general. Ամեն ինչի մասին այսօր մենք խոսալու ենք, ինչու մի բանի վրա չենք կենտրոնանալու։ Երկու Եվրոնեց և աշխարհի խաղերից հետո Իսպանիա հավաքականը մի ինչ-որ տենդենս դրեց։ Por ser fan de la selección española. Y en cuanto al barrio, creo que irremediablemente vamos hacia el progreso y el progreso lo van a marcar también las nuevas tecnologías y seguro que poco a poco se va a ir haciendo un bar más ágil, más rápido. Gracias.